Վայոց ձորի մարզի սահմանամերձ Բարձունի գյուղը ադրբեջանական դիրքերից ընդամենը 3 կիլոմետր է հեռու։ Այստեղ բնակիչներն ընդամենը 362-ն են։ Պատերազմից հետո նրանք ավելի են քչացել։ Այստեղ աշխատատեղ գրեթե չկա։ Հիմնական աշխատատեղը գյուղապետարանն է եւ գյուղի դպրոցը։ 19-րդ դարի սկզբնամասում հիմնադրված գյուղը վերաբնակեցվել է 1928 թվականին Արևմտյան Հայաստանի Խոյ եւ Սալմաստ գավառից ներգաղթած հայերով։ Գյուղը, սակայն, ենթադրյալից ավելի հին է։ Այդ մասին են վկայում հին գյուղ կոչվող տարածքում հայտնաբերված 7-րդ դարով թվագրված խաչքարերը, ինչպես նաև սրբատաշ քարերով կիսավեր կառույցները։ Ժողովուրդը հիմնականում զբաղվում է գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ, այգեգործությամբ, հողագործությամբ։ Իր հողն ամշակում, իր տնտեսության համար այդ առօրյա կյանքով ապրում ենք։ Կրակոսներ առանձնապես չէի կարող ասել կա, բայց հազվագյուտ։ 1-1 Բարձունին Վայոց ձորի ամենահարավային գյուղն է։ Հարևանում է Նախիջևանին։ Վարչական ներկայացուցիչ Արսեն Ալեքսանյանն ասում է, որ վերջին 5 տարիներին 10 ընտանիք է գյուղից հեռացել։ 2016-ին 8 այլ գյուղերի հետ Բարձունին ևս միացել է Զառիթափին, դառնալով մեկ համայնքի բաղադրիչ։ Խոշորացված համայնքի կենտրոնը հենց Զառիթափն է։ Սահմանամերձ գյուղում ներդրումների անհրաժեշտություն է նկատվում։ Արսեն Ալեքսանյանը վստահեցնում է, դրա համար պայմանները խիստ նպաստավոր են։ Գյուղում ներդրումներ կատարողներն ազատվում են հարկերից։ Իհարկե դժվար է մարդկանց համար, այս հեռավորությունը շատ է խանգարում ես, թե բերքի իրացման, թե անասունի իրացման, թե ամեն ինչի իրացման համար խանգարում է հեռավորությունը։ Բարձունիում հիմնականում անասնապահությամբ, մեղվաբուծությամբ ու այգեգործությամբ են զբաղվում։ Խորհրդային տարիներին այստեղ զբաղվել են նաև ծխախոտագործությամբ։ Բնակիչները ակնկալածից ավելի անկեղծ են, չեն թաքցնում, ասում են, որ հարևան գյուղերի շրջանում իրենք հայտնի են որպես չանաները թույլ, այլ կերպ շատախոս։ Զրույցի սկզբում է նշում, թե դրանում քիչ հետո ինքներս կհամոզվենք։ Մարդիկ ավտո են առնացած, ասեն անմեկ են, ուս ոչ ճանապարհներին տերություն արող կա, ոչ ասֆալտող կա, սահմանամերձ գյուղերը թողած, որտեղ սահմանամերձ չեն դեն ասֆալտ, թազ ասֆալտները քանդում են, թազ ասֆալտում են։ Մեկը չի ասում, ախ ես գյուղին գանք, տենանք ինչ վիճակները։ 100 տարի ես գյուղի բողոքն էլ է, մի հատ ջրամբար, փոքր ջրամբար թեկուս սարքեք, ձմերը թող լսվի, ամառը օգտագործենք։ Ոչ մեկի վեճին չի։ Գյուղի միակ դպրոցը բազում խնդիրներ ունի։ Ամենաառաջնային խնդիրը, որի լուծման համար էլ Բարձունի են գնացել, մանկահասակ երեխաների համար փոքրիկ զարգացման կենտրոն ստեղծելն է։ Փոքրիկ կրթօջախ, որը մանկապարտեզ չունեցող գյուղում ապրողների հոգսը մասամբ կթեթևացնի ու Բարձունցի ծնողներին իրենց երեխաներին Զառիթափ տանելու հոգսից կազատի։ Ապագան ստեղ կարելի ասած այն չի, որ մենք ինչ որ քաղաքում են ապրում, ժողովուրդը երեխեք է, օրինակ կարային ուզենային ապրել քաղաքում, որ ամեն ինչին մասնակցեն, օրինակ սպորտով մասնակցեն, մեր մոտ չկա։ Մեր դպրոցից սովորող երեխան էլ չի պարապում, միանգամից գնում անդունվում համալսարան, որովհետև երեխեքի քանակը քիչ են, մի հոգի դասարանում, երկու հոգի, ոնց որ պարապում կլինի էլ այդ իրանց համար։ Այցելեցինք նաև գյուղի բազմանդամի ընտանիքի, որը 44-օրյա պատերազմի օրերին է քարվաճառից տեղափոխվել Բարձունի։ Երեխաների ծավակը առողջական լուրջ խնդիրներ ունի, մնացած 4-ի խնդիրները հոգեբանական են։ Մինչև օրս ընտանիքի բոլոր անդամները կարոտով են հիշում քարվաճառի իրենց տունը, միաժամանակ քաջ գիտակցելով, որ այնտեղ վերադառնալն այլևս անհնար է։ Եկել եմ տուն, հետո իմացել եմ, որ արդեն տարածները հանձնվել են, ժամանակալ վերշանելու, ինչքան կարացել ենք, ինչ կարացել ենք, հանել ենք, ինչ է չէ, զաթի մնացել ադրբեջանցքին։ Սկզբից տեղափոխվեցինք Գորիս 3 օր, վիճայից տեղեկություն չունեինք, ինքը ռազմաճակատ էր արդեն, նրանց հետո արդեն տեղափոխվեցինք Արտաշատ, եկանք մի տարի վարձով մնացին, նոր տեղափոխվեցինք այդ տունը։ Ապրում են պատերազմի օրերին զինվորական կացարան դարձած կենցաղային տարական պայմաններից զուրկ փոքրիկ այս տանը։ Ընտանիքի գոյատևման միակ միջոցը տան գլխավորի աշխարազորային Վիկտորի, չնչին աշխատավարձն է։ Այս տունը վերցրել ենք
կիսով չափ կեսը տվել են գումարի, կեսը չենք տվել։ Պետությունն էլ դեռ այդ տված սերտիֆիկատներով չեն կարողանում ոչ մեկ տուն ձեռք բերել։ Մենք էլ փորձեցինք մեր ուժերով որոշակի մաս, որպեսզի չմնանք լրիվ դրսում։ Մեր լավ ուժերը ամեն չթողեցինք այնտեղ։ Հիմա եկել ենք ստեղ, հարմարվում ենք։ Դելի վատ չեն, գյուղացիները մեզ հետ որպես հարազատ ընդունել են, ես շատ գոհ եմ, շնորհակալ եմ գյուղացիներից, ինչ ասեմ, են ձեր թռչունի նման, որ դեղացես թռանք։ Ամենալավ ժամանակներն են անցել, այնտեղ ամենալավ ընկերներին եմ ձեռք բերել, ու մինչև հիմա շփումն ունեմ, ուտեղ իրանց չեմ էլ մոռացել, իրանց։ Ամենալավ մարդկանց հետ եմ շփվել, որովհետև դա իմ համար ամենալավ գյուղն էր եղել։ 44-օրյա պատերազմից հետո թեև գյուղի ուղղությամբ կրակոցներ չեն հնչել, սակայն երիտասարդները հեռանում են գյուղից, մեկնում են արտագնա աշխատանքի, որ կարողանան տուն գնել ու տեղափոխվել քաղաք ավելի լավ ապագայի, աղոտ մի հույսով։ Բոլորի տները դռների վրա, վառոդների վրա, կողպեկը գցած։ Սեզոնին գալիս են երկու ամիս, երկու ասատիս պոպը մպո կրնում առաջ ջրի։ Թավ են տալիս, սևացած, մևացած, ջուր չկա որ ջրեն, ջուրն էթումա թուրքերին։ Էթում են, մեկ էլ տեսար գարունն եկան իրանց, ոս որ ասենք երկու ամիս ենց գան, իրանց դուր տները ֆռան, թողեն էթան, էթ այդ ջուղ ապագան, վաղը միս օր էս ջուղը մարդ չի մնալու, եթե էտես մնաց։ Ենա որ խաղաղություն լինի, ստեղ գոնե հարմարվենք։ Մի նպատակ ունեմ, այդ նպատակիս մասին ոչ մեկ չգիտի, այդ նպատակը այն է, որ մեծանամ, ինչ-որ հայտնի մարդ դառնամ ու կարողանամ այդ իմ հայտնիությամբ գնամ այնտեղ, շրջեմ ու հիշեմ այնտեղից անցկացրած օրերը։ Նարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։